Վերջին 7.5 տարվա ընթացքում ձեր իշխանությունը, ձեր քաղաքական թիմի ղեկավարի անունից, ձեր անունից խոստումներ են տվել, ցանկացել են լավ բաներ, գեղեցիկ խոսքեր են ասել ժողովրդին, արդյունքում ստացվել է ինչպես միշտ՝ կորուստներ, տապալումներ, ավերներ։ 2019 թվականին խոստացաք Արցախը Հայաստան է, 2022 թվականի հոկտեմբերի 6-ին ստացվեց Արցախը Ադրբեջան է։ 2021 թվականին, նույնիսկ 20 թվականին կարծեմ, խոստացաք Շուշի, Պարոն Դանիելյան, ես հիմա գալիս եմ քաղաքին, գալիս եմ այդ հարցին, գալիս եմ այդ հարցին, գալիս եմ Երևան։ Խոստացաք Երևան, խոստացաք Հայաստան։ Վերադարձեք այս էության հարցին։ Խոստացել էր։ Ձեր Ավինյանը խոստացավ։ Ուրեմն ես իմ ժամանակից մի վերցրեք։ Ուրեմն խոստացաք Շուշիի դեօկուպացիա։ Չէ, ձեր ժամանակից վերցնում եք, պարոն Դանիելյան, որովհետև Դե ուրեմն Շուշիից եք խոսում։ Ուրեմն գալիս եմ իմ հարցին, սպասեք։ Խոսեք, նա դուք հələ լռեք, եղբայր, որ ես խոսում եմ։ Ուրեմն նախ, ես ձեր հետ չեմ խոսում, նախ։ Ուրեմն մի խանգարեք։ Ասում եմ ձեր հետ չեմ խոսում, դուք լռեք։ Երբ որ ես ձեր հետ կխոսեմ, ելույթը կապված է հարցի հետ։ Ես գալիս եմ հարցին, որ ուշադիր լինեք եւ համբերատար լինեք, կլսեք, որ գալիս եմ հարցին։ Հիմա խոստացաք Շուշին դեօկուպացիա անելու համար, արդյունքում Շուշին մնաց Ադրբեջանին։ Խոստացվեց, որ Մեղրի միջանցք չի լինելու, այսօր Մեղրիի միջանցք կա։ Հիմա խոստացել եք 8 տարվա մեջ 7 անգամ խոստացել եք մետրոպոլիտենի կառուցում, արդյունքում մետրոպոլիտենը չի կառուցվել։ Հիմա թույլ խոստացել եք կարմիր գծերը թանկացնելուց հետո Երևանի կենտրոնը կբեռնաթափվի, Երևանի կենտրոնը չի բեռնաթափվել։ Հիմա բերել եք մի նախագիծ, ես այդտեղ անդրադառնալու եմ սրա ֆինանսական մասին, բերել եք մի նախագիծ, որով միայն վերջի, ուրեմն 7 հոգի, ես ավելի շատ եմ էլի, վարչատնտեսական մասում 7 հոգու աշխատավարձ 286 հազար, 230 հազար դրամ աշխատավարձեր են կազմում։ Ես բարձր աշխատավարձերին դեմ չեմ, բայց եկեք այս աշխատավարձերը համեմատեք Երևան համայնքի ենթակայության տակ գտնվող այլ հիմնարկ ձեռնարկություններում աշխատող մարդկանց աշխատավարձերին, օրինակ պոլիկլինիկաների աշխատողների, բժիշկների, բուժքույրերի կամ մանկապարտեզների աշխատողների, խոհանոցում կլինի աշխատողը, թե դայակ դաստիարակ կլինեն, իրանց աշխատավարձերին համեմատեք, տեսեք, երկու եւ ավել անգամ այս ցուցակով ավել են ստանալու մարդիկ, քան իմ վերանշած կառույցների աշխատողները։ Ինչքանով է դա արդարացի։ Դա արդարացի չի։ Եթե այստեղ մարդիկ ստանալու են 230, 276 հազար դրամ աշխատավարձ, պահակը, վարորդը, էլեկտրիկը, ուրեմն մանկապարտեզի եւ պոլիկլինիկայի աշխատողները ավելի արժանի են այս նմանատիպ աշխատավարձ եւ ավելի աշխատավարձ ստանալու։ Ուրեմն պետք է վերանայել մանկապարտեզներում աշխատողների, պոլիկլինիկաներում աշխատողների եւ համայնքային այլ կառույցներում աշխատողների, մշակույթի կառույցներ կլինեն կամ ուրեմն արվեստի, մշակույթի, երաժշտական դպրոցներ կլինեն, այդ կառույցներում աշխատողների աշխատավարձերը պետք է վերանայվի, որովհետեւ խայտառակ տարբերություն է այս աշխատավարձերի ինչ որ նախատեսել եք եւ այն կառույցներում, որը որ նշեցի։ Խոսքս վերաբերվում էր սրանց, սա պետք է վերանայվի։ Արամ Թորոսյան։